Ես եմ, ուրեմն երբ մենք խոսում ենք այս ծրագրի մասին, այդ ծրագրի նախագծումների առված, ինքը շատ հստակ դրամաբանություն ունի իր մեջ, այսինքն դա ոչ թե փոխարինում է գործող ծրագրին, որ այսօր գործում է, ես կարծում եմ բավականին հաջողությամբ գործում է, այլ լրացնելու համար է գալիս նաև այն առումով, որ մեր ոչ բոլոր երիտասարդ ընտանիքները ունեն տվյալ դեպքում համապատասխան եկամուտ, որպեսզի կարողանան օգտվել այդ ծրագրերից, որոնք այսօր կան գործում են. Հետևաբար, այստեղ շատ կարևորվում է, եթե մենք խոսում ենք սոցիալական բնականոնի կողմից, պետության կողմից տրվող երաշխիքները. Այսինքն, այդ կերպ ասած, այդ սոցիալական բնականոնի ֆոնդի ձևավորման շրջանակում էական է դասում պետության դերակատարումը. Եվ այդ սոցիալական բնակարանային ֆոնդը կարող է դառնալ անձնասեփականացումը, եթե ինքը կատարի անպատասխան վճարում է, բայց այս դեպքում արդեն պետության երաշխիքներով ու պետական երաշխավորվածությամբ, քանի որ մյուս պարագայում պետությունն ինքն է ձեռբերում այդ սոցիալական այդ բնակարանը։ Հետևաբար դրա կառուցակարգերը չեն կարող նույնական լինել դաշտում գործող ծրագրի համար սահմանված պայմաններից։ Ես կարծում եմ, մենք ունենանք առիթ ավելի ամբողջական, լիարժեք բոլոր ենթածրագրերի հետ կապված ներկայացնելու, եթե ձեզ հանդիսանք։